Ողջույն իմ շատ սիրելի երևանցիներ։ Այսօրվա մեր քարոզարշավը համընկել է վերջին զանգի հետ։ Եվ ես ուզում եմ շնորհավորել մեր բոլոր շրջանավարտներին եւ մաղթեմ բարի երթ, մեծ նվաճումներ եւ կանաչ ճանապարհ։ Շնորհավորում եմ ձեզ։ Սիրելի երիտասարդներ, ուժեղ երիտասարդներ, դուք մեր երկրի ապագան եք։ Ձեր տաղանդներով Հայաստանը հպարտանալու է եւ ավելի ճանաչելի է դառնալու ամբողջ աշխարհում։ Երբ իմ միջազգային գործընկերները ինձ հարցնում են, թե որն է մեր երկրի բրենդը, ես հպարտությամբ կրկնում եմ, որ Հայաստանի Հանրապետության բրենդն է մեր տաղանդավոր երիտասարդությունը։ Գիտեմ, թե որքան հուզված եւ ոգևորված են մեր շրջանավարտները։ Գիտեմ նաեւ, ինչքան մտահոգված են նրանց ծնողները, քանի որ մեր կրթական համակարգը բարձի թողի վիճակում է գտնվում այսօր։ Մենք գալիս ենք դա արմատապես փոխելու։ Ուժեղ Հայաստանում կրթությունը ոչ թե նորաձև է լինելու, այլ պարտադիր եւ շատ բարձր մակարդակի։ Ուժեղ Հայաստանում բարձրագույն կրթությունը անվճար է լինելու եւ ուսանողները ստիպված չեն լինելու աշխատեն մի քանի վայրերում, այլ մտածելու են միայն իրանց կրթության մասին։ Ուժեղ Հայաստանում բուհերը ապաքաղաքական են լինելու։ Ուժեղ Հայաստանում ուսուցիչը բարձրագույն արժեք է, քանի որ հենց ուսուցիչն է կերտում մեր երկրի ապագան։ Սիրելի ուսուցիչներ, եւս մեկ անգամ ծափարենք մեր ուսուցիչներին։ Սիրելի ուսուցիչներ, ուժեղ Հայաստանում բոլոր մարզերի ուսուցիչների աշխատավարձը բարձրանալու է 25%-ով։ Իսկ Երևանի ուսուցիչների աշխատավարձը ամեն տարի բարձրանալու է 20%-ով։ Արդյունքում 5 տարիների ընթացքում մեր ուսուցիչների աշխատավարձը ընդհանուր առմամբ բարձրանալու է 2.5 անգամ։ Ծնողների համար այսօր առավել անհանգստացնող օր է, քանի որ շրջանավարտներից շատերը միանգամից բանակ են գնալու։ Նրանք մտահոգված են իրենց երեխաների անվտանգության համար, քանի որ տեսնում են, թե ինչ իրավիճակում է գտնվում բանակը այսօր, չակերտավոր խաղաղության պայմաններում։ Իսկ զինվորները մտահոգված են, քանի որ չեն ուզում իրենց ծնողների համար ֆինանսական դժվարության պատճառ դառնալ։ Այս կապակցությամբ մենք ունենք երկու կարևոր նորություն։ Ուժեղ Հայաստանում զինվորները ամեն ամիս ստանալու են 40,000 դրամ պարգևավճար։ Միջազգային լավագույն մասնագետների փորձը օգտագործելով մենք մեր բանակը դարձնելու ենք մարտունակ, իսկ սահմաններն ու օդը պաշտպանված։ Այսօր ես ուզում եմ եւս կարևոր հայտարարություն անել եւ այդ մասին այսօր առաջին անգամ իր հարցազրույցում խոսել է Հայաստանի ապագա վարչապետ Սամվել Կարապետյանը։ Սիրելի հայրենակիցներ, ուժեղ Հայաստանում մեր կառավարության 1 տարի հետո ժամկետային զինծառայությունը 1 տարի է դառնալու։ Մենք բերելու ենք ոչ թե թղթի վրա նախաստորագրված, այլ իրական, երաշխավորված խաղաղություն։
Սիրելի երիտասարդներ, դուք ապրելու եւ արարելու եք իրական խաղաղ երկրում եւ չեք մտածելու երկիրը լքելու մասին, որովհետեւ ամեն րոպե, ամեն քայլափոխի դուք զգալու եք, որ կարևոր եք մեր երկրի համար։ Փոփոխությունները գալիս են։ Ուժեղ Հայաստանում փոփոխությունները հնարավոր են, եւ այդ փոփոխությունները հնարավոր են միայն ուժեղ առաջնորդի հետ, եւ այդ միակ ուժեղ առաջնորդն է Հայաստանի ապագա վարչապետ Սամվել Կարապետյանն է։ Եվ բոլորս միասին հունիսի 7-ին համախմբվում ենք եւ գնում ենք ընտրությունների եւ քվեարկում ենք մեր երկրի ապագայի համար, մեր երկրի արժանապատիվ ապագայի համար, մեր երկրում փոփոխությունների համար եւ